Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ։ Որպես ծանոթացում ուղղակի ես ասեմ, որ ինձ հնարավոր է հիշեք հարսնակարի գործից, երբ մենք պայքարում էինք Նեմեց Ռուբոյի թիկնապահներին առավելագույնս պատժելու նպատակով, նրանք վերջապես դատապարտվեցին 12 տարվա։ Սա ծանոթացում որպես։ Ես չեմ խոսի երկար սահմանադրության մասին, որովհետև առանձնապես մասնագետ եւ այսպես է սահմանադրագետ լինել անհրաժեշտ չի, որպեսզի հասկանանք, որ օբյեկտիվ անհրաժեշտությունից չբխող սահմանական փոփոխությունների կարիքը ոչ մի կերպ չարտահայտված պայմաններում նոր սահմանադրություն ժողովրդի վզին փաթաթելը ինքնին ծայրահեղ, չափազանց մի վտանգավոր եւ կասկածելի երևույթ է։ Ինչի դեմ ցանկացած ողջամիտ մարդ նույնիսկ ենթագիտակցորեն պայքարելու է։ Ես ցանկանում խոսել մեկ այլ հարցի վերաբերյալ, որը ընկած է Հայաստանի Հանրապետությունում ժողովրդի իշխանության յուրացման ակունքում։ Խոսքը գնում է ընտրողների ստորագրված ցուցակների հրապարակայնության մասին, որը սկսած 2003 եւ 4 թվականներից իշխանության ժողովրդի իշխանությունը յուրացրած խմբի կողմից իրականացվեց եւ մինչ օրս ընտրությունից ընտրություն, քվեարկությունից քվեարկություն Հայաստանի Հանրապետությունում ժողովուրդը չի կարողանում վերահսկել ընտրությանը մասնակցած եւ քվեարկած մարդկանց թիվը։ Հետևաբար նաև վստահելի չեն այդ քվեարկությունների արդյունքները եւ մենք ընդամենը կարողանում ենք ունկնդրել, թե ԿՀ-ն կամ Սերժ Սարգսյանը ինչպես է հայտարարում այս կամ այն թիվը։ Ինչպես դա տեղի ունեցավ, շատ պարզ է եւ պարզ է նաեւ, որ այդ գործընթացը օրինական չէր, որովհետեւ 2004 թվականին, երբ քննարկվում էր սահմանական դատարանի կողմից ազգային ժողովի ընտրությունների արդյունքում, որպես գիրքը նախատեսում էր այդ ցուցակների հրապարակման պարտավորություն, սահմանական դատարանը որոշեց, որ ամեն ինչ օրենքի սահմաններում է եւ համապատասխանում է սահմանադրությանը։ Միանշանակ է, որ այս որոշումը կայացված էր Հայաստանի Հանրապետությունում բոլոր ժողովրդավարական պրոցեսների դեմ։ Հիմա ենթադրենք կողքից դիտորդների համար, այսպես եվրոպական երկրների համար, որ ովքեր միգուցե ծանոթ չեն մեր կոնտեքստին եւ տեղյակ չեն, որ տարիներ շարունակ ժողովրդի քվեն կերծվում է եւ իշխանությունը յուրացված է մեր երկրում եւ ժողովուրդը չի կարողանում իր կամքի ազատ արտահայտման միջոցով իշխանություն ձևավորել, միգուցե այդ բանից անտեղյակ մեկը ասի, դե ինչ է եղել, սահմանադրություն է, դրվում է քվեարկության հարակվեին։ Միգուցե նորմալ կլիներ, եթե լիներ երաշխիք, որ ժողովուրդը կարենալու է վերահսկել իր քվեարկության արդյունքները, բայց այն պայմաններում, երբ այդ քվեարկության արդյունքները ուղղակի դեկլարատիվ բնույթի հայտարարություն են եւ դրանց հիմքում ընկած դրանց օրինականության եւ վստահելիության միակ մանդատը, այսինքն քվեարկությանը մասնակցած մարդկանց ստորագրած ցուցակները չեն հրապարակվում, հնարավոր է իհարկե կատարել հետևյալ արտահայտությունները, ինչքան կուզենք կխփենք եւ որ փաստաթղթերով ամեն ինչ նորմալ է, այդպես էլ կլինի։ Հիմա այս ամենից միանշանակ է դառնում, որ ցանկացած ճամբարի, ցանկացած քաղաքական հայացքների եւ ցանկացած կողմնորոշման տեր մարդու համար, ով պայքարում է իրավունքի եւ օրինականության համար եւ ցանկանում է ապրել ժողովրդավարական երկրում եւ իրավական երկրում, առաջին հարցը պետք է լինի այդ քվեարկված, ստորագրված ցուցակների հրապարակման հարցը։ Եւ հակառակ դեպքում հարց է առաջանում. արդյոք կարող է որևէ քվեարկություն կամ որևէ ընտրություն, երբ չեն հրապարակվում այդ ցուցակները, համարվել ազատ, համարվել վստահելի։
Իհարկե ոչ։ Այդ ընտրությունները, այդ քվեարկությունը, այդ հանրաքվեն չի կարող լինել վստահելի եւ ժողովուրդը չի կարող հավատալ այդ արդյունքներին, հրապարակված արդյունքներին։ Հետևաբար, յուրաքանչյուրիս պահանջը պետք է միանշանակորեն լինի այդ արգելքը վերացնելը եւ քվեարկության ցուցակները, ստորագրված ցուցակները հրապարակելը, որպիսի ցանկացած քվեարկություն եւ հատկապես այնպիսի կարեւոր քվեարկություն, որը սպասվում է առաջիկայում սահմանադրական հանրաքվեն, լինի վերահսկելի ժողովրդի կողմից, որպիսի այդ ցուցակների ստուգման գործընթացին մասնակցի ողջ ժողովուրդը, որպիսի յուրաքանչյուր մարդ հնարավորություն ունենա ստուգելու, արդյոք ինքը կամ իր բարեկամը կամ իր հարևանը, ով միգուցե չի գտնվում Հայաստանի Հանրապետությունում, ստորագրել է ցուցակը թե ոչ։ Սա է, կարծում եմ, առաջնային հարցերից, որը նախ եւ առաջ պետք է քննարկվի, հետո նոր հնարավոր են քննարկել սահմանադրության կամ այլ ինչ-որ փոփոխություններ։ Շնորհակալություն։